2025 թվականին կշարունակվի հանրային զբաղվածության ծրագիրը, որն աշխատանքի է տեղավորում սոցիալապես անապահովներին։ Այս տարի նշված ծրագրի վրա կծախսվի 103 միլիոն 305 հազար լարի։ 2022 թվականին մեկնարկած այս ծրագրի շրջանակներում 40 հազար սոցիալապես անապահով մարդ աշխատանք է գտել հանրապետությունում։ Նրանց ընդհանուր աշխատավարձը ամսեկան 300 լարի է։ 2022 թվականի մարտին մեկնարկած սոցիալապես անապահովների զբաղվածության ծրագիրը կավարտվի 2026 թվականի մարտին, եթե մինչ այդ նոր որոշում չկայացվի։ Նշենք, որ ծրագրի պայմանների համաձայն, եթե ոչ ֆորմալ զբաղվածություն ունեցող սոցիալապես անապահով անձինք այս աշխատանքն օրինականացնեն կամ պարզապես միանան զբաղվածության ծրագրին, ապա նրանց 4 տարի նպաստ կտրամադրվի և ամեն ամիս կատարած աշխատանքի համար լրացուցիչ 300 լարի։ Նրանց սոցիալական միավորները կվերանայվեն միայն 4 տարի հետո։